շնորհակալ բարի երեկո բոլորին, ուրախ եմ ողջունեմ ձեզ Միացյալ Նահանգների Ազգության ափի հայ համայնքի մեծագույն հոգևոր առաջնորդներ, այսօրվա միջոցառման հյուրընկալ Լոս Անջելեսում Հայաստանի գլխավոր հյուպատոս Հարգելի պարոն Մարտիրոսյան, պարոն արտաքին գործերի նախարարության գլխավոր հարտուղար, ԱՄՆ-ում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան, նահանգային, շրջանային և քաղաքային մարմինների հարգարժան պաշտոնյաներ, հայկական կուսակցությունների և կազմակերպությունների սիրելի ղեկավարներ, գլխավոր հյուպատոսության 25-ամյակի կազմակերպչական կոմիտեի անդամներ և միջոցառման հանդիսավար, սիրելի հյուրեր և եղբայրներ, հարազատներ, ինձ համար թե պատիվ է, թե հաճելի և թե զգացական առումով շատ հուզիչ ներկա գտնվել այս հերթական միջոցառմանը նվիրված Լոս Անջելեսում Հայաստանի գլխավոր հյուպատոսության հիմնադրման 25-ամյակին։ Եկեք միասին մի փոքր հետ շրջենք մեր նրանկախ պատմության էջերը և մտաբերենք սոցիալ-տնտեսական միայն ծանրագույն իրավիճակը, որի պայմաններում Արցախյան պատերազմից անմիջապես հետո հիմնադրվեց Լոս Անջելեսում Հայաստանի գլխավոր հյուպատոսությունը։ Սա ընդգծում է այն մեծ կարևորությունը, որ Հայաստանի Հանրապետությունը հատկացնում է Կալիֆոռնիայի հետ հարաբերություններին, մի նահանգի, որ ապաստանել է ձեզ, սիրելի հայրենակիցներ, և ապրելու ու արարելու անսպառ հնարավորություն տվել։ Սա ընդգծում է այն մեծ կարևորությունը, որ Հայաստանի Հանրապետությունը տալիս է ձեզ, սիրելի հայրենակիցներ, Կալիֆոռնիայի ստվարձ ու ծաղկային համայնքին։ Սիրով եմ փաստում, որ հյուպատոսությունը դարձել է հայրենիքի հետ կապող փոքրիկ, բայց ամուր ու հաստատուն կամուրջ, հարազատ օջախ, ինչպես մեր սիրելի համայնքի, այնպես էլ հյուպատոսության անձնակազմի Հայաստանից գործուղված մեր ընտանեկերների համար։ Արգաժան ու հյուրեր, տիկներ և պարոնեք, ամեն անգամ Հայաստանում հպարտությամբ և ուրախությամբ են գցվում, զգալով, թե որքան հաղորդակից է ու որքան սրտացավ Հայաստանում կատարվող յուրաքանչյուր իրադարձության նկատմամբ, որքան հաղորդակից է մեր բոլոր համազգային խնդիրներին։ Անգնահատելի է ձեր բոլորի հոգատարությունն ու զորակցությունը ապրիլյան պատերազմի օրերին, ինչպես նաև ձեր պատրաստականությունը անհրաժեշտ պահին նաև հայրենիքին, թիկունքին ֆիզիկապես կանգնելու։ Նույնքան թանկ էր մեզ համար ձեր աջակցությունն ու ներառությունը, նվիրվածությունը Հայաստանում տեղի ունեցած թավշյա ոչ բռնի հեղափոխությանը։ Իսկապես արժևորում ենք ձեր համերաշխությունը սիրով և հանդուրժողականության ուղղորդում իրականացված ու մեր բոլորի կողմից երկար սպասված հեղափոխությանը։ Դրա հաջողությունը նաև մեր ուր միասնության արդյունքն է։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից ցանկանում եմ խորին շնորհակալություն հայտնել Կալիֆոռնիայի մեր սիրելի համայնքին այն բարոյական աջակցության համար, որ մենք զգացել ենք և ստացել ենք հեղափոխության շրջանում դրան նախորդող և հաջորդող օրերին։ Դա հիրավի լրջագույն ազդակեր, որ մենք միայնակ չենք մեր պայքարում, հանուն մեր երեխաների ապագայի, հանուն մեր նոր Հայաստանի։ Հայաստան, որտեղ այլևս տեղ չունենք անարդարությունները, օրենքի չանշչարաշահումները, մեր հանրային կյանքն արտադրող զազրելի երևույթները։ Ուրախ եմ արձանագրել, որ հեղափոխությունն արդեն իսկ տալիս է երկտուղները։ Ինձ համար չափազանց հուզիչ է, պարոն Բայգուրցյան, որ այսօր հենց դուք եք ինձ հյուրընկալում այստեղ։ Դուք գերադասեցիք կանգնել արդարության կողքին և համերաշխություն հայտնեցիք մեր ժողովրդին, դրանով իսկ թանկ գին վճարելով ձեր ընտրության համար։ Վաղթեուշ արդարությունը վերականգնվում է։ Ահավասիկ դուք այսօր այստեղ եք և ղեկավարում եք մեր ամենակարևոր և կարծրատիպերի հաղթահարման գործում։ Մասնավորապես խոսքս վերաբերում է մեր հասարակությունում կանանց դերակատարության և ներգրավվածության շեշտակի բարձրացմանը,
Ուղղակի ապշեցնող էր հեղափոխությանը մեր կանանց մասնակցելու վճռականությունն ու հաստատակամությունը, մեծ պատրաստակամություն ու նվիրվածությունը հեղափոխության հաղորդելով անսպառ ուժ ու էներգիա, դառնալով դրավոքին և կոտրելով իրենց մասին ավանդական բոլոր պատկերացումները։ Հուսով եմ, որ այս ուղեկաներ ավելի մեծ դերակատարություն կունենան և պատասխանատվություն կստանձնեն մեր հայրենիքի շնացման գործում, բացարձակապես չնշմարելով ընտանիքի դերը կնոջ կյանքում։ Ես ինքս փորձում եմ օրինակ ծառայել, չնայած 4 երեխաների մայր եմ և ունեմ բազում պատկանություններ իմ ընտանիքում։ Այնքան հարցերի թեմաներ կան, որ կցանկանայի արձակցել ձեզ հետ, սակայն հասկանալով նաև ժամանակի սրությունը, ցանկանում եմ մի փոքր անդրադառնալ իմ գործունեությանը և հարկից ներկայացնել իմ քայլը և ժողովրդների քաղաք բարեգործական հիմնադրամների առաքելությունն ու նպատակները։ Իմ քայլը բարեգործական հիմնադրամը նպատակ ունի նպաստել Հայաստանում այնպիսի հասարակության և միջավայրի ձևավորմանը, որտեղ յուրաքանչյուր անհատ կունենա զարգանալու և իր ընտանիքի ու համայնքի բարեկեցությանը հետամուտ լինելու հնարավորություն։ Հիմնադրամի նպատակը սոցիալական, մշակութային, կրթական, գիտական և առողջապահական բնապահպանական ոլորտների զարգացման ուղղված ծրագրերի մշակումն ու իրականացումն է, որոնք մեր պետության զարգացման գործում ուղղված են ունենալ երկարաժամկետ ազդեցություն։ Այս համատեքստում առանձնակի տեղ է հատկացվում մարդկային կապիտալի զարգացմանն ու բարձրագույն իրականացմանը, օժանդակելով մեր երիտասարդներին սովորել աշխարհի լավագույն համալսարաններում և ստացված գիտելիքն ու փորձը ներդնելու մեր երկրի զարգացման և առաջխաղացման գործում։ Աղքատության հաղթահարման ուղղված մեր ծրագրերը միտված են անկախ ընտանիքների դուրս բերել աղքատության ճիրաններից և հնարավորություն տալ սեփական ուժերով հոգալ ընտանիքի բարեկեցությունը։ Այսօր աշխարհը սրընթաց կերպով սլանում է առաջ, և մենք այլևս կապահելու, ժամանակ կորցնելու, լաբիրինթոսում խճճվելու իրավունք ենք։ Մեր քայլերը պետք է լինեն նպատակային, արդյունավետ և երկարաժամկետ ազդեցությանը միտված։ Ինչ վերաբերում է CTX Smile կամ ժմիտների քաղաք բարեգործական հիմնադրամի գործունեությանը, ապա դրա առաքելությունն է օգնել քաղցկեղով և արյան հիվանդություններով տարապող մեր երեխաներին և երիտասարդներին լինեն նրանց կողքին, աջակցելով նրանց ու նրանց ընտանիքներին արժանապատվորեն անցնել քաղցկեղը հաղթահարելու դժվարին ճանապարհը։ Մեծարելով հյուրեր, սիրելի տիկնայք և պարոնայք, պատահական չէ, որ մեր հեղափոխության շարժիչը քայլ առակ արքախոսն էր։ Օգտվելով ինձ ընձեռված այս առիթից, խնդրում եմ և կոչ եմ անում ձեզ բոլորին կատարել ձեր քայլը հայրենիքին նաև մեր ծրագրերի միջոցով աջակցելու գործում։ Սա բարի և արդյունավետ գործ է և արժանի ներդրում է, որի արդյունքները վստահեցնում եմ, տեսամենի կլինեն շատ մոտավորում։ Եզրափակելով ելույթս, բրկին շնորհավորում եմ մեզ բոլորիս Հայաստանի գլխավոր հեղափոխության հիմնադրման 25-ամյակի արդին։ Ուրախ եմ տեսնել, որ այն իրոք հարազատ վայր է դարձել մեր համայնքի, ձեզանից յուրաքանչյուրի համար։ Շարունակեք սիրել և փայփայել մայր հայրենիքի փոքրիկ հողակտորը, այս երկրում, ինչպես որ պարտավորվել ենք փայփայել ու ծաղկեցնել հայրենիքի ամեն թիզ հողը, անուն մեր սերունդների բարեկեցիկ ապագայի, անուն մեր երազանքների երկրի, անուն մեր տաղանդաշատ ժողովրդի առաջընթացի և բարեկեցության։ Հայկական ինքնության, հող ու ջրի, հայրենակիցներու սիրու հազարավոր կապերի վրա խարսված նոր և վերածնուն դաբրող Հայաստանը մեծագույն սիրով և խանդավառությամբ է սպասում ձեզ բոլորիդ և ձեզանից յուրաքանչյուրին։ Շնորհակալ եմ ձեր հյուրընկալության համար և անհնարում եմ յուրաքանչյուրի հետ հանդիպել Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Ladies and gentlemen, just for your information, the English translation